Չակրաներ, չակրաների նշանակությունը։ Այս հոլովակում կխոսենք չակրաների մասին և կքննարկենք, թե ինչ է դա։ Կուսումնասիրենք յուրաքանչյուր չակրաների նշանակությունը։ Կխոսենք այն մասին, թե ինչպես նրանք կարելի է էներգետիկորեն զարգացնել։ Եվ այսպես, ինչ է չակրան։ Չակրան էներգետիկ կենտրոններ են մարդու մարմնում։ Չակրաները շատ են, բայց մենք կուսումնասիրենք գլխավոր 7 չակրաները, որոնք գտնվում են ողնաշարի երկայնքով։ Այսօր մենք կխոսենք, թե ինչ դեր են խաղում յուրաքանչյուր չակրան մեր մարմնի համար և ինչ նշանակություն ունի յուրաքանչյուր չակրան մեր կյանքում։ Չակրան մի ավանդպոստ է, որը կապում է մարդու մարմինը ու նրա էներգետիկան։ Այսինքն, չակրան կապված է ինչպես էներգետիկ, այնպես էլ նյութական պլանի հետ։ Դրա համար չակրաները արտացոլված են մեր աուրայում էներգետիկ կենտրոնների ձևով։ Չակրաները արտացոլվում են նաև մեր ֆիզիկական մարմնի վրա։ Չակրաները կապված են էնդոկրին համակարգի հետ և հիմնական գեղձերի հետ մեր մարմնում։ Յուրաքանչյուր չակրայի հետ կապված է որոշակի գեղձ։ Ինչպես է ընդհանրապես տեղի ունենում մարդու էներգետիկայի ձևավորումը։ Մեր մարմինը արձագանքում է որոշակի իրավիճակին և ուղեղը ուղղորդում է ազդակներ որոշակի գեղձին, և այդ գեղձը արտադրում է որոշակի հորմոն։ Դրա ազդեցության տակ տեղի է ունենում էներգետիկ արտանետում այդ գեղձի շրջակայքում և դրա հետ կապված չակրայում։ Այսինքն, մեր ֆիզիկական մարմնի հետ կապված որոշակի իրավիճակներ հանգեցնում են էներգետիկայի փոփոխության։ Բայց դա աշխատում է և հակառակ ուղղությամբ։ Փոխելով ձեր էներգետիկան, կարող եք հանգեցնել ձեր ֆիզիկական մարմնի փոփոխությունների։ Չակրաները պետք է զարգացնել ոչ միայն տարբեր էներգետիկ պրակտիկաներով։ Չակրաները նաև զարգացնում են առօրյա կյանքում։ Դրա համար տարբեր էներգետիկ վարժությունները չակրաները զարգացնելու անիմաստ են, եթե առօրյա կյանքում չակրան չի ստանում էներգիա։ Ուստի մոգերի համար առաջին հերթին կարևոր է ոչ թե էներգիայի զարգացումը, այլ մեր ֆիզիկական մարմնի զարգացումը, հարաբերությունների զարգացումը այլ մարդկանց հետ և մեր դրսևորումը հասարակության մեջ։ Եկեք գնանք հերթով ներքևից վերև։ Առաջին չակրան կոչվում է մուլադխառա։ Այն նաև կոչվում է արմատային չակրա։ Եվ դա պատահական չէ։ Այս չակրան գտնվում է պոչոկի տարածքում և մեր մարմնում դա հաճախ կապված է ոսկրային համակարգի հետ։ Այս չակրայի էներգիայի մեծ մասը կենտրոնացված է հենց այն վայրում, որտեղ մենք շփվում ենք մեր մարմնով մեզ շրջապատող աշխարհի հետ։ Հաճախ չակրաների նկարներում մարդիկ պատկերված են լոտոսի դիրքում նստած, և այդ դեպքում մարդու մարմինը գետնին դիպչում է հենց պոչոկով։ Հետևաբար մուլադխառա չակրան գտնվում է հենց այդ վայրում։ Բայց երբ մարդը կանգնած է կամ ման է գալիս, նա շփվում է արտաքին աշխարհի հետ ոտնաթաթով։ Այդ պատճառով էլ այս պահին մուլադխառայի էներգիայի մեծ մասը գտնվում է հենց ոտնաթաթի մեջ։ Յուրաքանչյուր չակրան մեր մարմնի մեջ կապված է որոշակի գեղձի հետ։ Մուլադխառայի դեպքում դա մակերիկամներն են։ Նրանք արտադրում են ադրենալին, երբ մարդը վախենում է։ Մուլադխառան ամենից շատ արգելափակում է վախի զգացումը, ուստի այս չակրան պատասխանատու է մեր առողջության, գոյատևման և անվտանգության համար։ Առանց այդ բաների մարդու կյանքը անհնար է, և հենց մուլադխառան ուղղակիորեն կապված է այդ նվազագույն կարիքների հետ մարդու կենսագործունեության ապահովման համար։ Երբ այս չակրայում բավականին շատ էներգիա կա, մարդը առողջ և անվտանգ է զգում։ Երբ այդ չակրայում բացակայում է էներգիան, անմիջապես սկսում են առողջական խնդիրներ։ Հետևաբար, եթե դուք անընդհատ զգում եք վախի զգացում, իսկ ժամանակակից հասարակության մեջ
դա տեղի է ունենում բավականին հաճախ, ձեր մոտ կսկսվեն առողջական խնդիրներ։ Օրինակ, վախ այլ մարդկանց կողմից դատապարտելը, աշխատանքը կորցնելու վախը, հարաբերությունները կորցնելու վախը, համաճարակի վախը եւ այլն։ Եթե դուք մշտապես գտնվում եք վախի այս վիճակում, ապա Մուլադխարայում էներգիան բացակայում է։ Եթե դա անհապաղ չշտկվի, ապա այս ամենը կթափվի որոշակի հիվանդությունների, հաճախ բավականին լուրջ տեսքով։ Մարդկանց մեծ մասի մոտ հենց այս առաջին չակրան առավել զարգացած է։ Առաջին չակրան ունի առավել նյութական էներգիա, եւ հետագա չակրաները, որքան բարձր են նրանք գտնվում, այնքան նրանք ավելի նուրբ էներգիա ունեն։ Այդ պատճառով, եթե մարդու էներգիայի մեծ մասը կենտրոնացված է հենց Մուլադխարայի մեջ, ապա այդ մարդը բավականին նյութական է։ Հաճախ այս մարդը ձեռքի աշխատանք է անում, վաստակում է ոչ շատ, աշխատում է ինչ-որ մեկի համար եւ շատ հաճախ փողը չի հերիքում։ Նա շատ վարկեր ունի։ Սա մի մարդու նկարագրություն է, որի մոտ զարգացած է միայն Մուլադխարան։ Եթե մարդը չունի էներգիա ավելի բարձր չակրաներում, չունի էներգիա նույնիսկ Մուլադխարայում, ապա առաջ են գալիս տարբեր հիվանդությունների ցանկ։ Այս չակրան զարգացնելու ամենադյուրին ճանապարհը ֆիզիկական պլանն է։ Ինչքան չակրան ավելի ցածր է, այնքան ավելի հեշտ է զարգացվում նյութական պլանի միջոցով։ Որպեսզի զարգացնեք այս չակրան, դուք պետք է կայուն զբաղվեք մարմնավարժությամբ։ Դուք պետք է ճիշտ սնվեք, գոնե ինչ-որ տանիք ունենաք գլխավերևում եւ գոնե փոքր ֆինանսական եկամուտ ունենաք։ Շատերը հաճախ հարցնում են՝ ինչից սկսել։ Անհրաժեշտ է սկսել ձեր ֆիզիկական մարմնի մշակումից, այսինքն Մուլադխարայի մշակումից։ Թվում է, թե ձեր ֆիզիկական վիճակի մշակումը ուղղակիորեն կապված չէ մոգության հետ, բայց իրականում այդ բաները ուղղակիորեն կապված են։ Եթե դուք ունեք խնդիր Մուլադխարայի հետ, բավարար չէ էներգիան, ապա ոչ մի ծիսակատարություն կայուն չի ստացվի։ Եթե դուք սկսում եք զբաղվել մոգությամբ, մտածեք այն մասին, թե արդյոք դուք ունեք լավ ֆիզիկական պլան։ Եթե ոչ, ապա առաջին հերթին զբաղվեք ձեր առողջությամբ եւ ֆիզիկական վիճակով։ Հաջորդ երկրորդ չակրան դա Սվադիսթանան է։ Մարդու օրգանիզմում այն կապված է սեռական գեղձերի հետ։ Հետևաբար այս չակրան պատասխանատու է ուրախության վիճակի եւ հաճույք ստանալու հետ։ Հետևաբար հիմնականում Սվադիսթանան մշակվում է այդ վիճակների միջոցով։ Հիմնական աղբյուրը հաճույք ստանալու, ուրախություն, ցանկացած անձի համար դա շփվել այլ անձի հետ։ Հետևաբար հիմնականում այս չակրան կարող է մշակվել այլ մարդկանց հետ շփվելով։ Եթե դուք լավ եք շփվում հարազատների եւ ընկերների հետ, ձեր երկրորդ կեսի հետ, ապա ամենայն հավանականությամբ այս չակրայում դուք արդեն ունեք բավականին էներգիա։ Բացի այդ, հաղորդակցության ձևերից մեկը սեքսն է, ուստի դրա միջոցով Սվադիսթանան նույնպես բավականին ուժեղ է մշակված։ Այս չակրան նաև մշակվում է տարբեր գործողությունների միջոցով, որոնք դուք անում եք հաճույքով։ Ենթադրենք հոբբիի միջոցով։ Եթե դուք հաճախ եք զբաղվում ձեր սիրած գործով, ապա դրանից էներգիան գալիս է հենց այս չակրան։ Նույնը վերաբերվում է ձեր մասնագիտական գործունեությանը, այսինքն այն գործից, որից դուք եկամուտ եք ստանում։ Եթե դուք զբաղվում եք ձեր սիրած գործով, որը նաև գումար է բերում ձեզ, ապա դուք բավականին չափով զարգացնում եք ձեր Սվադիսթանան։ Եթե դա հակառակն է, այսինքն դուք գնում եք չսիրած աշխատանքի, դուք շփվելու խնդիրներ ունեք այլ մարդկանց հետ եւ դուք նույնիսկ չունեք որևէ հոբբի, որը կօգնի մեղմացնել այս ամբողջ պատկերը,
Իհարկե, այս չակրայում դուք կունենաք բլոկ, ապա դուք կունենաք էներգետիկ խնդիրներ։ Զգացմունքը, որը արգելափակում է Սվադիսթանան, դա մեղքի զգացումն է։ Այս զգացումը հավանաբար առավել տարածված է անձնական հարաբերություններում։ Եթե դուք չեք ցանկանում այս չակրան էներգիայի արտահոսք ունենա, ապա աշխատեք չմեղադրել ձեզ և այլ մարդկանց։ Այս չակրան մշակվում է նաև ֆիզիկական պլանի միջոցով։ Դրա մշակման կամ զարգացման համար դուք պետք է հարաբերություններ հաստատեք այլ մարդկանց հետ։ Կարգավորեք ձեր անձնական կյանքը։ Զբաղվեք այն աշխատանքով, որը ձեզ գոնե ինչ-որ հաճույք է տալիս։ Եթե դուք խնդիրներ ունեք անձնական կյանքում, խնդիրներ կան ինքներդ ձեզ գտնելու, խնդիրներ կան ձեր կյանքի գործը գտնելու հարցում, ապա այս չակրայի էներգետիկան կտուժվի։ Չակրաները միշտ մշակվում են մեր առօրյա կյանքում, մարդկանց հետ շփվելով։ Չակրան դա որոշակի կապող օղակ է ֆիզիկական և էներգետիկ պլանի միջև։ Հետևաբար ցանկացած չակրաների ներդաշնակ զարգացումը ապահովում է ֆիզիկական և էներգետիկ պլանի հետ զուգահեռ աշխատելով։ Հաջորդ երրորդ չակրան մանիպուրան է։ Մանիպուրան գտնվում է թևաձև ելունի ոլորտում։ Հենց այդ վայրում է գտնվում ենթաստոմոքսային գեղձը։ Այս գեղձի հետ մանիպուրայի չակրան կապված է ուղղակիորեն։ Մանիպուրան կապված է իշխանության և կամային գործողությունների հետ։ Իսկ ժամանակակից հասարակության մեջ իշխանությունը հավասարվում է փողի հետ։ Դրա համար հարուստ և իշխանական մարդկանց մոտ ամենից շատ հենց այդ չակրան է զարգացած։ Այս չակրան զարգացած է տարբեր քաղաքական գործիչների, գործարարների, ռազմական և պետական ծառայողների մոտ, ովքեր զբաղեցնում են բարձր պաշտոն։ Այս չակրան զարգացվում է կամային գործողությունների և պատասխանատվություն ստանձնելու միջոցով։ Այդ պատճառով էլ հենց այդ երկու հատկանիշներն ունեցող մարդիկ փող ու իշխանություն ունեն։ Իսկ այդ չակրան արգելափակում է ամոթի զգացումը։ Եվ հաճախ մենք նկատում ենք, որ իշխանական և հարուստ մարդիկ հիմնականում այդ զգացմունքը չեն զգում։ Մանիպուրան նույնպես բավականին աշխարհիկ չակրա է և ժամանակակից աշխարհում այն առավել արտացոլում է մարդու ֆիզիկական վիճակը։ Մուլադխարան կապված է նվազագույն գումարների հետ, որը մարդը վաստակում է գոյատևման համար։ Սվադիսխանայի մակարդակը արդեն մի քիչ ավելի շատ փող է։ Զարգացած Սվադիսխանայով մարդիկ աշխատում են կամ իրենց համար, կամ զբաղեցնում են բավականին բարձր պաշտոն։ Իսկ մարդիկ, ում մոտ զարգացած է մանիպուրան, բավականին հարուստ են, առավել հաճախ նրանք արդեն ունեն իրենց բիզնեսը և ավելին, այդ մարդկանց մոտ ինչ-որ մեկը աշխատում է։ Դա կարող են լինել բավականին ազդեցիկ մարդիկ, անկախ մասնագիտությունից։ Եթե դուք շատ հարուստ եք, բայց ինչ-որ պաշտոն եք զբաղեցնում և շատ ենթականեր ունեք, սկզբունքորեն ձեր մոտ նույնպես կարող է զարգացած մանիպուրա լինել։ Կոպիտ ասած, մանիպուրան պատասխանատու է հասարակության մեջ իրականացման համար։ Էներգետիկայի պակասը մանիպուրայում կարող է հանգեցնել ֆինանսների հետ կապված լուրջ խնդիրների։ Բացի այդ, եթե դուք չափազանց շատ պատասխանատվություն եք վերցնում ձեր վրա, ապա դա կարող է հանգեցնել որոշակի ֆիզիկական հիվանդության և որոշակի խնդիրների։ Օրինակ առաջանում է ենթաստամոքսային գեղձի հիվանդություն, որը ուղղակիորեն կապված է մանիպուրայի հետ։ Էներգիայի բացակայությունը ինչ-որ չակրայում վատ է, բայց էներգիայի ավելցուկը դա հավանաբար նույնիսկ ավելի վատ է։ Այնպես որ փորձեք չվերցնել ձեր վրա ավելի շատ, քան դուք կարող եք տանել։ Հենց այդ պատճառով է, որ տեղի է ունենում իրավիճակներ, երբ մարդը անսպասելիորեն շահում է վիճակախաղում, բայց շահած գումարը շատ արագ ծախսվում է և ընկնում է ավելի մեծ պարտքերի ու դժվարությունների մեջ։
Դա տեղի է ունենում այն պատճառով, որ իր մանիպուրա չակրան պատրաստ չէր նման ծավալի էներգիայի, այնպես որ ձեր կամային հատկանիշները փորձեք միշտ զարգացնել աստիճանաբար և համակարգված, և նաև փորձեք բարելավել ձեր ֆինանսները աստիճանաբար և պլանավորված։ Երբեմն հանկարծ ձեր վրա ընկած մեծ գումարները չեն խոստանում ոչ մի լավ բան։ Դրանք կարող են հանգեցնել խնդիրներ էներգետիկայի հետ և խնդիրներ ֆիզիկական պլանում։ Հետևաբար մանիպուրայի թողունակության հնարավորությունը ավելի լավ է պատրաստել նախապես, որպեսզի դա անել, սովորեք պատասխանատվություն ստանձնել և զարգացնել ձեր կամային որակները ցանկացած իրավիճակում, ոչ միայն կապված ֆինանսների հետ։ Առաջին 3 չակրաները բավականին նյութական էին։ Հետագա չակրաները արդեն ավելի նուրբ, ավելի հոգևոր են։ 4-րդ չակրան անախատա չակրան է։ Այն գտնվում է սրտի միջավայրում։ Այն կապված է բավական վեհ հույզերի և զգացմունքների հետ, հիմնականում սիրո զգացմունքի հետ։ Այդ չակրան կապված է ստեղծագործ ջիղի հետ տարբեր ձևերով։ Երկրորդ չակրան Սվադիսթանան նույնպես կապված է տարբեր զգացմունքների և հույզերի հետ, բայց հիմնականում նրանք բավականին ցածր են։ Անահատան կապված է սիրո ավելի վեհ հասկացողության հետ։ Դա հիմնականում սեր է դեպի շրջակա աշխարհը և տիեզերքը։ Այս չակրան հաճախ կապված է ստեղծագործական ցանկացած դրսևորումների հետ։ Ստեղծագործ մարդը միշտ լի է սիրո վեհ զգացմունքով։ Հենց անախատայի մակարդակից է սկսվում մոգությունը։ Քանի որ մոգը միշտ պետք է լցված լինի սիրո զգացումով և այլ ստեղծագործական կառուցողական եռանդով։ Եթե դուք ուզում եք զբաղվել մոգական պրակտիկաներով կայուն և լավ արդյունքներով, ապա դուք պետք է բարձրացնեք ձեր էներգիան անախատայի մակարդակով։ Սվադիսթանայի մակարդակով դուք զբաղվում եք այն գործերով, որոնք ձեզ դուր են գալիս անել, որոնք ձեզ հաճույք են պատճառում, բայց հենց անախատայի մակարդակում եք դուք գտնում ձեր առաքելությունը, ձեր կյանքի գործը։ Այն կարող է կապված լինել հոգևոր զարգացման հետ, մոգության որոշ թաքնված օրենքների ընկալման հետ, սակայն առաքելությունը կարող է նաև հանգիստ արտահայտվել ինչ-որ ավելի ցածր բաների մեջ։ Հաճախ զարգացած անախատայով մարդիկ բավական ստեղծագործական անձնավորություններ են։ Իրական ուժեղ մոգական պրակտիկաներում զարգացած է հենց այս չակրան։ Անախատայի մակարդակով նույնպես կարևոր է ձեր կամքի զգացումը։ Անախատայի մակարդակով կամքը դուրս է գալիս արմատապես նոր մակարդակի։ Այս չակրային արգելափակում են վշտի, տխրության և ափսոսանքի զգացմունքները, այդ թվում ձեր կյանքի նկատմամբ։ Հետևաբար ձեզ պետք է սովորել, թե ինչպես պետք է մաքրել այդ զգացմունքները, սովորել, թե ինչպես պետք է ընդունել ինքներդ ձեզ և շրջակա աշխարհը։ Այդ ժամանակ դուք զարգացնում եք այս չակրան և ըստ էության կսկսվի մոգությունը։ Մարդու մարմնում այս չակրան կապված է եղանաձև գեղձի հետ Վիլաչկովая железа։ Սա էնդոկրին համակարգի առանցքային և կենտրոնական գեղձերից մեկն է։ Եթե դուք ունեք որևէ էներգետիկ խնդիրներ, ապա ֆիզիկական մարմնում ինչ-որ գեղձի մակարդակով դա արտացոլվում է ակնթարթորեն։ Անախատան պարզապես հանդես է գալիս որպես որոշակի սահման, պայմանականորեն բաժանում է մարդու մարմինը երկու մասի։ Բաժանում է ստորին ավելի նյութական չակրաները ավելի բարձր հոգևոր չակրաներից։ Այս չակրան կապում է վերևի մասը ներքևի մասի հետ, այսինքն հոգին և նյութը։ Հետևաբար մոգի համար դա չափազանց կարևոր չակրա է։ Հաջորդը Վիշուդդհա չակրան է։ Այն գտնվում է հենց կոկորդի վրա և կապվում է վահանաձև գեղձի հետ։ Այս չակրան պատասխանատու է ուրիշների հետ հաղորդակցվելու, ինքնահաստատման համար։
Այս չակրան հատկապես զարգացած է այն մարդկանց մոտ, ովքեր կարող են գրագետ շփվել ուրիշների հետ, ինչպես նաև այն մարդկանց, ովքեր հմտորեն հանդես են գալիս հանրության հետ։ Դրանք տարբեր բանախոսներ, դերասաններ, քաղաքական գործիչներ են։ Այդ չակրայի էներգիան արգելափակում է սուտը։ Ինչից ելներով շատերը հարց են տալիս, թե քաղաքական գործիչները ստում են, ապա ինչպես կարող են այդ չակրան զարգացնել։ Դա բացատրվում է բավականին պարզ։ Լավ ստախոսը միշտ հավատում է իր ստին։ Բայց դա նախկինում էր։ Իհարկե այսօր սուտը կարգելափակվի այս չակրան բոլորի մոտ։ Հաղորդակցությունը նույնպես ինքնահաստատման ձևերից մեկն է, ուստի Վիշուդդհա չակրան ուղղակիորեն կապված է դրա հետ։ Դուք կարող եք սովորել ինքնադրսևորվել, միայն այդ դեպքում դուք կարող եք զարգացնել այս չակրան և ազատվել բլոկներից։ Հաջորդը 6-րդ աջնա չակրան է։ Բավականին հայտնի է և հետաքրքրում է շատերին, քանի որ այն պատասխանատու է ինտուիցիայի զարգացման համար։ Այն գտնվում է երրորդ աչքի տարածքում, ունքերի միջև, բայց մի փոքր ավելի բարձր։ Մարդու մարմնում այն կապված է հիպոֆիզի և հիպոթալամուսի հետ։ Այս օրգանները, որոնք գտնվում են մարդու ուղեղում, պատասխանատու են քաղցի, ծարավի զգացողության համար, մարմնի ջերմակարգավորման, սեռական զգացողության, քնելու և արթնանալու համար։ Այսինքն, կոպիտ ասած, այդ գեղձերը ասում են, որ այս պահին ուր կուղղվի մարդու ուշադրության մեծ մասը։ Աջնա չակրան նաև ուղղակիորեն կապված է մեր ուշադրության հետ։ Եթե աջրան վատ է զարգացած, ապա դրա մեջ քիչ էներգիա կա և ձեր ուշադրությունը ցրված է։ Եթե այս չակրան ձեր մոտ զարգացած է, ապա ձեր ուշադրությունը կենտրոնացած ճառագայթի պես կլինի, որը դուրս է գալիս երրորդ աչքից։ Դա կլինի հենց ուշադրության ճառագայթը, այս չակրայից եկող ճառագայթը։ Հաճախ այս չակրան կապում են ինտուիցիայի և կախարդական ունակությունների հետ, և դա ճիշտ է, քանի որ այս բոլոր բաները ուղղակիորեն կապված են ուշադրության հետ։ Ցանկացած մարդ, ում ինտուիցիան զարգացած է, առաջին հերթին շատ ուշադիր մարդ է, մարդ, որը նկատում է մանրամասները, որոնց վրա մյուսները ուշադրություն չեն դարձնում։ Ինտուիցիան շատ ուժեղ և արագ զարգանում է, և դուք սովորում եք նկատել որոշ փոքր մանրամասներ։ Վերցնենք էքստրասենսոր ունակությունը։ Դա գերբնական բան չէ։ Էքստրասենսոր ունակություններ պարզապես ունեն մարդիկ, ում մոտ ավելի շատ զարգացած է ընկալումը և ուշադրությունը։ Նույն է մոգությունը։ Մոգությանը կարող է սովորել միայն այն մարդը, ով կարող է կառավարել իր ուշադրությունը։ Ընդհանուր առմամբ, մոգությունը դա էներգիան վերահսկելու արվեստ է, իսկ էներգիան միշտ հոսում է այնտեղ, որտեղ ուղղված է ձեր ուշադրությունը։ Դուք կարող եք անցկացնել մի փոքր փորձ։ Որպեսզի դա անել, ձեզ պետք է կենտրոնացնել ձեր ուշադրությունը ինչ-որ անձի, և որպեսզի ձեր ուշադրության ճառագայթը, որը դուրս է գալիս երրորդ աչքից, հստակ կպնի այդ մարդուն։ Որոշ ժամանակ անց մարդը սկսում է իրեն անհարմար զգալ և տարօրինակ կերպ վարվել։ Հնարավոր է նայի ձեզ։ Դա տեղի է ունենում այն պատճառով, որ որտեղ դուք կենտրոնացվում եք, այնտեղ սկսում է կուտակվել էներգիան, և այդ անձը այդ էներգիան զգում է։ Հետևաբար այս չակրան զարգացնելու համար պետք է ուժեղացնել ձեր ուշադրության կենտրոնացումը, և այս չակրան կլինի արգելափակված, եթե ձեր ուշադրությունը ցրված է։ 7-րդ չակրան Սահասրարան է։ Այն գտնվում է գլխի վերևի տարածքում և կապված է ելունաձև գեղձի հետ, էպիֆիզի հետ։ Հաճախ այդ չակրան կոչվում է արարչի հետ կապի չակրա։ Իսկապես դա այդպես է։ Ենթադրվում է, որ այդ չակրային վերևից կապվում է ճառագայթ, որը կապում է մարդուն ուղղակիորեն արարչի և ամբողջ տիեզերքի հետ։
այսինքն մեզ շրջապատող աշխարհի հետ, ուր մտնում է ամեն ինչ, տեսանելի և անտեսանելի։ Այն ցույց է տալիս, թե որքան եք այժմ համահունչ շրջապատող աշխարհի հետ։ Զգալ այդ կապը, լինելով քաղաքում, մի քիչ ավելի բարդ է, քանի որ քաղաքում շատ են տարբեր ապակառուցողական էգրեգորներ, որոնք նույնպես կապվում են այս ալիքով։ Հետևաբար, բնության մեջ այս կապը շատ ավելի հեշտ է զգալ, օրինակ գտնվելով ինչ-որ բնական ուժի վայրում, անտառներում, լեռներում կամ ինչ-որ ջրամբարների, լճերի, գետերի և ծովերի մոտ, դուք սկսում եք ավելի լավ զգալ այդ կապը տիեզերքի և ձեզ շրջապատող աշխարհի հետ։ Այս կապը զգացվում է հենց սախասխառա չակրայի միջոցով։ Այս չակրան զարգացվում է ներդաշնակություն հաստատելով շրջակա աշխարհի հետ և արգելափակվում է, եթե դուք կենտրոնացված եք բացառապես նյութական բաների վրա։ Մենք ծանոթացանք չակրաների առանձնահատկությունների հետ, որոնք հուսով եմ կօգնեն ձեզ ավելի լավ հասկանալ և զարգացնել։ Ինչպես դուք արդեն հասկացաք, յուրաքանչյուր չակրան պատասխանատու է որոշակի ասպեկտների համար մարդու կյանքում։ Որպեսզի լինենք ամբողջական, երջանիկ, պետք է սովորել կառավարել ներքին ուժը յուրաքանչյուր էներգետիկ կենտրոնում։ Եթե դուք համապատասխան մակարդակով տիրապետեք չակրաների համակարգին, դուք կզգաք այդ գիտելիքների ուժը, հզորությունը և իմաստությունը։ Փոփոխությունները երկար սպասել չեն տա։ Կարևորը այն է, որ դուք այժմ ընդունեք այն պատկերացումը, որ ուժը ձեր ներսում է։ Մեր էներգիայի օգնությամբ մենք ազդում ենք մեր կառավարման լծակների վրա։ Մենք կարող ենք վերահսկել բաշխումը, վերամշակումը, ազատագրումը այն ամբողջ ուժի, որ արդեն դրված է մեր մեջ։ Մենք դրականորեն կազդենք մեր կյանքի և աշխարհի կյանքի վրա։ Մյուս հոլովակում կպատմեմ, թե ինչ հերթականությամբ պետք է զարգացնել չակրաները և կպարզաբանեմ, թե ինչ է հավաքման կետը։